Ողջույն։ Սիվիլենսի տաղավարում ես հյուրընկալել եմ Զինծառայողների ապավաղագրության հիմնադրամի տնօրեն Վարդжан Ավետիքյանին, բարձրաց պարոն Ավետիքյան։ Բարև Ձեզ։ Պարոն Ավետիքյան, մենք ձեզ հետ իհարկե խոսելու ենք ուրեմն նախաօրենքի նախագծի մասին, որը ներկայացվել է, որը ընդհանրում է Զինծառայողների ապավաղագրության հիմնադրամ։ Եթե այդ օրենքի նախագիծը ընդունվի, հաստատվի եւ ընդունվի, որը հիմա ներկայացվել է հանրային քննարկման, ապա քաղաքացիները պետք է વિચարեն ոչ թե հազ երենց աշխատավարձից ամեն ամիս այլ 3000-ական դրամ։ Ահա ասած եք խնդրեմ, իհարկե ըստայդա պայմանավորված է ուրեմն patriotism-ով եւ patriotism-ի artigo-ում մեր հերոս թվաների զոհվելու կամ վիրավորվելու հանգամանքներով, որ որի մասով հիմնադրամ ունի պարտավորություններ կատարելու ֆինանսական։ Բայց ասած եք խնդրեմ, ինչու 3000 եւ ինչու ամբողջ բոլորի նկատմամբ է կիրառվելու համահավասար համաչափ 3000, հա որ որտեւ հիմա համացանցում կան բազմաթիվ կարծիքներ այս մասին, որ լավ կլիներ պրոգրեսիվ դարձնել, այսինքն 1000-ից մինչև 5 կամ 10000, խնդրեմ։ Ես հստ աշխատաբար Ես փորձ եմ մնալ մասնագիտական, հարցի համասնագիտական եւս քաղաքական, հա, շրջանակներում։ Բայց ինքը դա անցնելը, այդ հարցին անցնելը կուզենամ այսօր ասել, որ այսօր մենք հիմնադրամի Հիմնադրամ առաջին հատուցումներ արեցինք, 10 զոհվածին ծառայողների ընտանիքներին հատուցումներ կատարեցինք։ Այսօր արդեն հաշիվները կբացվեն, շահառուների հաշիվները կբացվեն եւ գումարները երկու անգամ երկու շաբթի առաջությամբ կփոխանցվեն արդեն այդ հաշիվներին։ Որպեսի ավելի պատկերավոր կամ ավելի հասկանալի լինի թե այսօրվա մեր կատարած վճարումները որքան են, որովհետեւ դա ຫນաեւ որոշակի առաքություն ունի ձեր հարցի հետ ասեմ որ այսօր մենք փոխանցեցինք կամ կփոխանցենք ավելի ճիշտ 102 միլիոն 300 հազար դրամ 10 զինծարայյա գծով յուրաքանչյուր զինծարայյոյ ուրեմն միանավակ գումարը հավանաբար կհիշեք որ կազմում է 10 միլիոն դրամ եւ ամսական վճարումները 200-ից 300 հազար դրամ 20 տարի շարունակ <sharpnessnut> Ուրեմն ըստ կարգի մենք փոխանցում ենք առաջին հանուցումը կատարելու ժամանակ փոխանցում ենք ուրեմն միանվագ գումարը եւ առաջին ամսվա գումարը, որբեսի դրանից հետո ամեն ամիս 240 ամիս շառունակ մենք այդ գումարները փոխանցենք։ Սա այն այն վճարումներն են, որոնք մենք այսօր կատարեցինք։ Եվ սա 10 զինծառայողի գծով։ Եթե մենք վերցնենք 1000 զին ճարողի գծով, ապա պատկերը որ կունենանք 10 միլիարդ է։ 10 միլիարդ, ուրեմն միանավակ վճարում եւ 3 միլիարդ էլ տարեկան վճարում ամսական վճարների տեսքով։ Ես մի փոքր այստեղ բան եմ մերել, եթե խնդրեմ մոտեցնեք։ Որպեսզի մի քիչ ավելի փոքր պատկերավոր լինի, հա գրաֆիկական տեսքովին փոքր ավելի պատկերավոր լինի։ Տեսեք, հիմնադրամը մեծ վճարում է անում, ça արված է 1000 դեպքի օրինակով, մեծ վճարում է անում 10 միլիարդ միանգամից, այնուհետև ամիսը, հա, 240 ամիս, շարունակ վճարում է, է 3 միլիարդ, ուրեմն դա։ Սա է պատկերը մեր վճարումների որպես ավելի պատկերավոր լինի։ Եվ որքան որ եթե նոր հազար ուրեմն զոհ եւ վիրավոր ունենանք, նոր հազար դեպք ունենան, կապա այդտեղ մի հատ էլ այսպեսի mm -hmm. բուրգ կլինի, մի հատ էլ կարող է լինի։ Հիմա այս պայմաններում ակնհայտ է, որ կոնե զոհերի տիվը, որ պաշտոնապես հարաբերակված է, դուրս բոլոր սցենարներից, որ մենք մինչ այժմ ունենք։ Ունեցել ենք եւ որտեղ մենք սկզբից առաջին օրվանից էլ անընդհատ աշխատել ենք տարբեր սցենարներով, փորձել ենք տարբեր դատողություններ, ընդհատրություններ անել, որքանոր հնարավոր է։ Բայց այսպիսի սցենար իսկապես մեր ընդհատություններում չի եղել։ Պատերազմը իր ողումն էլնը մցնում է չափազանց չափազանց մառամդ առաջին օրերին չափազանց ցաներ կարծում եմ իակը յուրաքանչյուր մարդկային ցաներ կշափազանց ցաներ կորուստի մանավանդ այնպես է հերոս մարդկանց որոնք առաջնագիծ են փահում բայց եթե փոքր մասնագիտական ակարդակի վրա նայենք եւ տեսնենք թե ֆինանսական առումով դա ինչ է նշանակում տեսնում ենք որ դա առելի բերը նայ վինանսական առումով ամբողջ հասարակության վրա։ Եվ հիմնադրամը, այս հիմնադրամը դա պետության հիմնադրամն է, կարծում եմ։ Դա ազգի հիմնադրամն առնադրամ է։ Այսինքն ամբողջ ազգի հիմնադրամն է, որտեղ ամբողջ ազգի փողերն <One> են։ <և> Եվ այս գաղափարը, եթե մենք ընդունում ենք, հաստատ Եվ պետության ազգը պաշտպանողների համար է։ Այո։ Այո, եթե սա, որտեղ առաջնագիծը դա ազգապահպանման աշխատանք է, դա միայն ա հող պահել չէ ինչպես ասել է մայք պոմպեոն հա միացանակների պետք կարտողը դա այս անշարժ գույք չէ ազգապահպանման խնդիր է եւ ազգապահպանման խնդիրը ոչ միայն pedության ոչ միայն քաղաքացինել ամբողջ ազգի վրա է դրված եւ հիմնադրամ ընդամենը մի գործիկ է այդ ազգապահպանումը իրականացնել հիմա մենք արիերեսվել ենք այդ իրականությանը որ մենք ունենք ամեն ծավալի զոհեր, մեծ քանակի զոհեր, ունենք մեծ քանակի վիրավորներ, իհարկե վերջնական թվեր դեռը վստահ բաղը, երկրորդը հայտնի չէ, որովհետեւ մենք հաշվումներ ենք անում այն զինծառայողներին, ովքեր հաշմանդամության կարգ են ստացել։ Լավ։ Իսկ հաշմանդամության կարգ կստանալը ընդհանրում է որոշակի գործընթաց։ Այսինքն որոշակի գործընթաց դիտի ունենա, վիրավորվածները որոշակի բուժում ստանան, հաշմանդամության կարգ ստանան եւ դառնան նոր շահառու եւ այդ առումով թվերը կարող են ուրեմն անընդհատ փոխվել եւ մարդիկ կարող են ուրեմն գալ դառնալ նոր շահառու։ Այո, պատերազմը մյուս կողմից չի ավարտվել։ Մյուս կողմից պատերազմը չի ավարտվել, սա երրորդ հանգամանքն է եւ թեև որոշակի դրական Առումով միտում կա դեպի Զոհերի քանաքին նվազում, առաջին օրերին կամ շաբաթներին շատ ավելի մեծ էր։ Բայց կա, կարծես թե ավելի զոհերի քանաքինը նվազում, բայց վիրավորների մասով առաջ դեռևս վաղ է խոսքը։ Այսինքն այդ ամենի չից ելնելով այս հաշվարկներից, ինչպես ասացիք, մշակվել է այս սցենարը օրենքի մեջ։ Ինկատի ինկ ունեմ, որ օրենքի նախագծի մեջ որ պետք է լինի 3000 դրամ։ Եվ չի դիտարկվի արդյոք այն խնդիրը, այն հարցը, որ լինի ոչ թե 3000 դրամ, այլ ինչպես առաջարկում են յենթադրենք, ոչ թե 100000 դրամը ստացողը վճարի 10000 200 դրամ, 200000 դրամ ստացողը ոչ թե յենթադրենք կամ 300000 դրամ վճարի 3, 2000 դրամ, եւ այդպես շարունակ, ոչ թե 1 միլիոն, ասենք կարող է ոչ թե մինչև ընդհանուր 5-5 կամ 100000 դրամ վճարեն։ Հարցի Դե ճիշտ հաշվետարի հիմնադրամը չի երևի, որովհետև հիմնադրամը չէ։ Չէ, հաշվարկների տեսանկյունից։ Հա, հիմնադրամ, նայev հաշվարկների։ Մենք տարբեր սցենարներ ենք տալիս մեր պետ պատկան մարմիններին, տարբեր ենթադրություններ, տարբեր սցենարներ, որոնք ճշգրիտ չեն։ Որովհետև այս մեր սցենարները ակտուալական հաշվարկների հիման վրա են արված, այս ակտուալական գործը դա թվերի գործ է, մաթեմատիկա, եւ այնտեղ մի քանի անհայտով կարող ես աշխատել, եթե շատ անհայտներով չես կարող աշխատել։ Այժմ կամ Ա, հարցի մի քանի կոմպոնենտներին առաջինը որ թե առաջին հայացքից դա ճիշտ է թվում որ պետք է տարբերակված մոտեցում արվի բայց կար, կարծում եմ կա այստեղ ավելի կարևոր հարցը առաջինը որ սա Ա, ապահովագրություն է սա հարկ չէ դրոշմանի չային դեճը հարկ չէ Դրոշման ի նշեմ վճարը ապահովագրական վճարը, որ յուրաքանչյուր քաղաքացի վճարում է ապահովագրելու համար իր բանակը դժբախտ պատահարներից։ Եվ բոլորս այս առումով մենք մասնակից ենք այդ նույն ապահովագրական գործընթացին, որովհետև մենք բոլորս հավասար պաշտպանություն ենք ստանում մեր բանակից։ Սահմանին կանգնած զինվորը չի մտածում ինքույմը պաշտպանվում բարձր տեጻצר աշխատավար ստարծով ինքը բոլորին էլ պաշպանում է անկախ նայ վ աշխարհագրական վայրից, ընտանեկան դրությունից, սոցիալական վիճակից եւ այլն։ Սա գաղափարական մակարդակով, բայց կա նաեւ հարցի տնտեսական կողմը դայն։ Ես ունեմ այստեղ երկրորդ։ Այստեղ թվերը իհարկե չեմ դրել, բայց որ ավելի պատկերի տեսանկյունից տես այתה մտածենք։ Սա, սա ուրեմն մեր աշխատավարձերի պատկերն է ըստ աշխատող դրանցված աշխատողների խանակին այս տեր այս կարմիրը ցույց է տալիս այն ինչ որ գրանցված փաստացի կա հա հայտարարվածը կա տեսեք մեր աշխատողների մենք շուրջ ունենք 550000 աշխատող շուշ 550000 աշխատողների մեծ մասը ցույց են տալիս որ իրենք ստանում են 82000 դրամ միջինացված Չէ, հենց այդքան են ցույց տալի։ 300 հազար մարդ։ Ցույց է տալիս, որ ինքը ոչ մինչև 82-ից 120-130 հազարը աշխատելած, այս հատվածը։ Այդ 550-ից 300-քանի հազարը, հա։ Այսքանը 400 հազարը, ցույց է տալիս, որ այսքանը 400 հազարն է։ Այսքանը ցույց է տալի, որ ինքը ստանում է շուրջ 220 հազար դրամ։ Իսկ այդքան ինչ քանակա, 430 հազարի կարգի։ Մարդ։ Մարդ։ Այսքան mass-ը, այսինքն ընդամենը մեր աշխատողների 10%-ն է, որ ցույց է տալիս, որ ինքը ստանում է 500.000-ից ավել։ Հա։ Ներոյց, միապ նորից։ Մեծ mass-ը, հա։ Շուրջ 120.000։ Քանի հոգի են իրենք։ 300.000-ից ավել։ 300.000-ից ավել։ Այսքան mass-ը 430-440.000-ի մոտ։ Միևնույն կերպ դուք ասացիք ընդհանուր աշխատողների TV 550.000։ Շուրջ 550.000։ Եթե դեպքում եթե 350.000-ից ցույց է տալի 80.000 դրամ աշխատավարձ։ Ամսույնից 120.000։ Ոնց կարող է եւս 400.000-ը։ Եւս չէ։ 400.000-ը, որի մեջ ներառված է նաեւ այս 3։ Հա, միջինացված։ Հա, շատ լավ։ Եվս։ Այսինքն, այսքան մարտ, սա շուրջ 400.000 է։ 400.000 մարտ է, այստեղ։ Որը, որոնց ցույց են տալիս, որ 220.000 դրամ աշխատավարձ։ Այսքան մասը, այստեղ օրինակի համար 2 միլիոնից ավել ստացողներ են ըստեղ։ գրանցված, գրանցված է 2000 մարդ։ Ահա։ Ընդամենը։ 1 միլիոնից ավել ըստեղ հերողները։ Գրանցված է 4000 մարդ։ Ակնհայտ է, որ ըստեղ մեծ մարդիկ խախում են, ոչ մեն պետությանը, հանրությանը բոլորին խախում են։ Սա ավել են, քան Իհարկե։ Իրականը ըստ տարբեր փորձագիտական գնահատական այսպես է։ Այս միջինն է։ Այս միջինն է։ Եվ ինչա իրական պատկերը։ Շուրջ, որ պետքա мое մոտ աշխատողների շուրջ 60%-ը ստանա 220.000-ի կարգի գումար։ Որ ավելի իրական է։ Հիմա, ça բացի իհարկե չեն կարող ասել որքան ճշգրիտ է, փորձագիտական։ Այո, փորձագիտական գնահատական։ Հիմա, եթե պրոգրեսիվ ես դնում, դա դեռevs չի նշանակում, որ դու կարող ես դա հավակել այդ գումարը, որովհետև դու կարող ես ապոպուլիստական որոշում ընդունել, ասել օրինակ եմ ար 2 միլիոն դրամից ավել ստացողներին ես հարկում եմ 50000 դրամ, կամ նորոշմանի շահին վճարում եմ 50000 դրամ, բայց դու տեղ քանի որ ունես ընդամենը 2000 հոկի գրանցված, դու առանցավաս մեծ գումար չես հավակել։ Քո զանգվածները աստեղից պետք է տան, իսկ աստեղ շատ քիչ են հայտարարագրում։ Պատկերացիք, պատկերացիք։ Այսինքն դու կարող ես այո ፖպուլիստական տեսանկյունից հայտարարություններ անել, պրոգրեսիվ սանդղակներ դնել եւ այլն։ Բայց առաջինը կա հավակագրելու խնդիրը, հա։ Երկրորդ խնդիրը որ կա, որ դա, դա իրականությունը, որ բազմաթիվ ղործատուններ գործ, իրենք են վճարում իրաց աշխատողների փոխանեն։ Լավ, դա, դա մարդկանց վրա դրված չի, այլ ղործատունների վրա է դրված մեծ մասը։ Նվազագույն աշխատավարձ ստացողների խնդիրն է ներում, որտեղ նվազագույն աշխատավարձ ստացողները ըստ օրենքի իրենք չեն վճարում 1000 դրամ, այլ վճարում են գործատուները նույնպես։ Սա արդեն երկրորդ խնդիրն է։ Որ կա։ Այսինքն այդ աշխատուհին, օրինակ, նայավ այսով կննարկում էինք մի քանի գործընկերների հետ, այդ 1% հարկ դնելու գաղափարը։ Նախ, հիշեցնում եմ, որ սա հարկ չէ са պատահ հոգական վճարը եւ երկրորդ խնդիրը որ կա դա ուրեմն այն անարթալությունը որ կա եկամուտների հայտարարագրման տեսանկյունից որ սխալ են մարտիկ հայտարարում հայտ հայտ հայտ, դա ելելույը նրան որ թեր հավաքագրում տեղի ունենա երրորդ խնդիրը կամ երրորդ կարևոր այսինքն համակարողացում թե եթե պրոգրեսիվ դրվեր ամենամեգում կամ ամենաբարձր պրոգրեսիվի դեպքում էլ չի հավաքագրվի ënքան որքան 3000 դրամ ստաբիլ բոլորից։ Իհարկե։ Ամբողջ համակարգի գեղեցկությունը, եթե կարելի այդ բառը օգտագործել, իր բարձությունն է, որովհետև գիտենք, գրանցված աշխատողը ուրեմն 1000 դրամ վճարում է։ Լավ։ Եթե գրանցված է, անկախ իր աշխատավարձի չափից։ Իրանից գիտենք, որ մենք դанձել ենք 1000 դրամ, այսինքն հարկային տեսչուն դанձելու 1000 դրամ։ Այ և դրա համար համակարգը այդ պայմաններում 3 տարվա ընթացքում եթե դուք տեսնեք նաև դինամիկան, թե մենք 17 թվականին ինչքան ենք ծածել, 18 թվականին եւ 19 թվականին, 19 թվականին մենք 7.5 միլիարդ ենք ծածել։ 10-ը ավել էր, հա, ասեք, ասեք, հանցում։ 17 թվականին մենք շուրջ 6.5 միլիարդ։ Այսինքն մենք զգալի աճ ենք տվել եւ դա նաեւ համակարգի վարչարարությանoverlinelavman շնորիվ։ Այսինքն որ ստվերից մարտիկ եկել են, ստվերից մարտիկ եկան,overlinelavumner տեղ ունեցան, հարկային տեսությունը սկսեց ավելի լավ վարչարարություն իրականացնել, ավելի։ Եվ դա համակարգի պարզության շնորիվ էր։ Եվ կրկին ուզում եմ հիշեցնել առաջին ասածը, սա պետության ֆոնդը չէ, սա ազգային ֆոնդ է։ Եվ մենք ամբողջ ազգով պետք է շահագրգռված լինենք, կարծում եմ, որ Այն այն գումարները, որոնք ծիրախավորում է հիմնադրամ, այդ գումարները փաստացի հավաքագրվում, որովհետեւ եթե տեղի ունեցավ ծեր հավաքագրում, հիմնադրամը այսին ամբողջ ազգը չի կարողանալու իր հերոսների արժեք standards-ը պարտավորությունները կատարել։ Իս դրան 20 տարվա պարտավորություն։ Իս դրան 20 տարվա, դրա համար ես ելեցի նայեմ մյուս գրաֆիկը, որ ցույց տան, որ մենք մեկ օրվա հիմնադրամ չենք։ Մենք 20 տարի, եւ ոչ միայն 20 տարի։ Եվս 20 տարի։ Եվս 20 տարի, եւս 20 տարի։ Մենք հաշվարկ կորանում ենք ակտուարական, մենք չենք անում 1 տարվա համար 20 տարվա։ Մենք անում ենք 100 տարվա համար։ 80-ից 100 տարվա տեսլականով ենք անում, որովհետեւ մենք նաեւ պետք է երաշխավորենք, են, որ առաջիկա 80-ից 100 տարին այս հիմնադրամը կայուն կլինի։ Եվ չեմ ասում դերևս չեմ ասում, թե 3000-ը դա այն կայունություն ապահովքինն է, որովհետև դերևս պատերազմը վերջացած չէ, ցավոք սրտի։ Եվ մենք ունենում ենք զոհեր եւ վիրավորներ։ Պարոն Ավետիքյան, դուք թե իհարկե մտავարապես երբ հիմա դրվել է հանրային քննարկման, հա, այս նախագիծը մոտավորապես երբ այն կմտնի ի՞նչ արդյոք ժամանակացույց կա ռոշակի կառավարության հետ կամ ազգային ժողովի հետ պայմանավորվածություն կա ինչքան պետք է մնա ինքը որպես հարա ինքնարկման նյութ հետո տեղափոխվի ազգային ժողով կամ կառավարություն եւ այլ եւ այլ այսինքն ինքը կարծում եմ քանի որ իր իրավիճակն է այնպես ինչի որ օrdinary իրավիճակը մենք ոչ օrdinary իրավիճակի մեջ ենք ինքան հարաուին սարաքսը ժամկետներում պետք է գնա այս կամ այն ձևով այս կամ այն փոփոխություններով հաստատվի Չէ, թե իակչեմ, ըստ օրենքի 15 օր մնում է, որպես կանոն՝ ի դրավթ համակարգում, բայց կառավարության իհարկե հնարավորություննի ավելի շուտ կազմակերպել քննարկումները, ինտենսիվացնել եւ արդեն դա քաղաքական դաշտում է հիմնադրա մի ուղակի լիազորություններից դուրս է։ Աստեղ բայց ես գուզենայի, քանի որ այդ հարցը բարձրացված, գուզենայի մի կարևոր շեշտադրում անել, որը չափազանց կարծում եմ կարևոր sì, է մեր երկրի համար եւ ոչ միայն մեր երկրին համար, նայայլ այլնեւ ամբողջ հայության համար։ Դրանք այն հսկա զանգվածն է, որ մենք ունենք Հայաստանում մարդկանց, ովքեր ստանում են եկամուտ եւ դրոշմանիշային վճար բճառ, չեն վճարում։ Դրանք այն չգրանցված, չգրանցված աշխատողներ, ը պասիվ եկամուտ ստացողներ, հա, վարձակալությամբ ետալից տարածքը եկամուտես ստանում, որով արцоվե աշխատում։ Որով արцоվե աշխատում եկամուտես ստանում։ Ա, տոկոսով փող է տալիս եկամուտ է ստանում, ապրանքի ծախում, բիզնեսի անում փաստացի եկամուտ է ստանում, որոնք բազմաթիվ են, բազմ։ Եվ այդտեղ մենք մեծ ռեսուրս ունենք, որ այդ մարդկանց, եթե պ Petition ասում է, չեմ իրանց, ինչ -ինչ ես չեմ է, կարող հարկել իրանց, ինչ-ինչ պատճառներով, ես չեմ մտնում այդ քաղաքականության մեջ, որովհետև դա էս բանին իմը խնդիրը չէ։ Բայց դա պետության գործն է, դա ազգային ժողովի կառավարության գործն է, կհարկեն եւ ինչպես կարկեն, բայց կարծում եմ որ հատկապես նայ վերատվամիջոցների դերի մեջ է, է դամնում որ հորդորել, կոչ անել, քաջալերել եւ այս ծեր եթերն եմ ուզում այդ առումով օգտագործեմ որ այդ մարտիկ կատարեն իրենց դրոշմանիշային վճառները որովհետեւ իրենք մեր բանակի կողմից ստանում են նույն ապաշխանությունը ինչ է, որ գրանցված աշխատողները եւ այս առումով մենք ոչ թե պետք է դիսկուսիան կարծում եմ տանենք եւ քաղաքական այդ հանրային դիսկուսիան չի ասեմ քաղաքական հանրային դիսկուսը ոչ թե պետք է լինի 1000-ը պահենք 3000 թե 5000 կամ պրոգրեսիվ թե ոչ պրոգրեսիվ, այլ ասեք ինչպես անենք, որ բոլորը, ովքեր այս երևի սոցիալական խնդիր ունեն, այո, ստանում են եկամուտ, վճարեն դրոշմանիշային վճար։ Երկրորդը, ինչպես անենք, որ սփյուռքում ապրող մեր բոլոր հայրենակիցները, ովքեր իրենց հայ են համարում, իրենք վճարեն դրոշմանիշային վճար։ Երբ որ Այս նախագիծը քննարկում ենք եւ առաջին անգամ եկա ձեր տաղավարը 2016 թվականին։ Սա թվում էն ֆուտուրիստական նախագիծ։ Բայց պնդում եմ, որ բացարձակապես ֆուտուրիստական չէ, որ սպյուրքը ամբողջ պարտադիր մասնակցի դրոշմանի շին վճար վճարելու, որովհետեւ վերադառնում եմ առաջին ասած միտքի։ Սա ազգապահպանական խնդիր է եւ եթե սպյուրքը հայ է եւ ես էլ լինելով որոշչապով սպյուրքա ինձ նման իրավունք եմ վերապահում։ Եթե սփյուրքա է, որը սփյուրքում է ապրում եւ իրեն համարում է հայության մի մասնիկ, այդ հայության մասնիկը ինքը պետք է իրեն համարի մեր բանակի շնորհիվ։ Այո, իհարկե, հիշեցի 2016 թվականը, հիշում եմ ինչ-որսի ավելի քննադատությունները էր առաջանում, ուրեմն քննադատությունների թիրախում էր հայտնվում այս նախագիծը եւ այդ ժամանակ այս նախագիծը ներկայացնող Պաշտոնության նախարար Վիգեն Սարգսյանը եւ կնադադու� ինչ խոսք կարողացավ այդ քննադատությունները իր վրա վերցնել եւ անցկասնել այս նախագիծը որի եւ բոլոր ես եւ բոլոր իշխանությունները կարծում եմ ես հիմնադրամը պետք է գնահատեն ես արմով շատ։ Եվ վերջին հարցը երբ մոտար մոտար պես մենք ունենք այս բային 1000ից ավել զոհ, հա, որը շատ ցավալի է եւ 10-ած պատերազմը շուտ ավարտվի եւ այլևս զոհեր չունենանք, բայց իրականություն է իրականություն է հա գլինան նոր ゾհեր բայց մոտավորապես եթե 1000-ին 1000-ով դիտարկենք հա իրենք երբ կարող են ամբողջ ցավալով արդեն ստանալ ինչ պրոցեդուրա պետք է անցնեմ որ գանձեր մոտ հասնեմ եւ ստանան արդեն հատումները տեսե մենք 3 խումբ ունենք հա ゾհեր հաշմանդամներ եւ անհայտ կորածներ յուրաքանչյուրը ゾհա ゾհի կարքավիճակը կամ զոհված լինելը գնել եք այդ բառն օկտագոզում զոհված լինելը այս առումով ամենը ամենը ավելի ամենը հստակն է, հա? Ոնտեղ եթե կա զոհված է, ուրեմն կամ ահվան վկայական, գիտենք որ զոհվածի, ապա ընտանիքը դառնում է մեր շահառու, ավելի բարդ է անհայտ կորածների կարքավիճակը։ Որոնք նույնիսկ այս պահին ծնողներ կան եւ անձաբնային շրջանակոն որ որոնք սրտատտրոբ սпасում ենք իրեն, սпасում են իրեն երեխաներին եւ ցավը այն է, որ նույնիսկ չգիտեն զոհված է, ᱜերի է անгел։ ըը եւ սա մեծ աշխատանք է, որ մենք պետք է կատարենք, որ կարողանանք կարգավիճակ տալ այդ զինծառայողներին եւ իրենց ընտանիքներին, շուտապույտ ըը կարող ենք վիճրա ֆինանսական։ Այսինքն մեծ աշխատանքը ընդհանրվում է բոլոր որոնողական, այսպես ասած, աշխատանքները բացառական աշխատանքից անհայտ կարքա անհայտ կորացի կարգավիճակը ընդհանրում է դատական ակտ։ Այսինքն դատարանն է альписе որոշում կայացնում որ անձ անհայտ բացակայող է եւ սա աշխատանք է որ պետքա պատկան մարմինները զբաղվեն իսկ գերի ինկասների դեպքում ինչպես է դուք պատասխանություններ ունեք հիմնադրամը գերի գերի ինկասների պարագան գերի ուրեմն եթե զինծարեող է ապա իր աշխատավարձը պահպանում է գերության ողջ ընթացքում եթե կամավոր է կամավորության դեպքում այնտեղ բաց կա այնտեղ բաց կա ինչ նա Zas-ը մենք առաջարկել ենք որ գերիների գերիներն էլ հանդեսանան հիմնադրامي շահառու, ոչ թե հուլիսյան մարտերից հետո, բայց ոչ թե այս պատերազմը եւ արդեն ոնց որ քննարկումներ էր տեղի ունենում նախագծի մակարդակով, բայց պատերազմը սկսեց եւ դավա։ Ա կամավորների դեպքում դա խնդիր է գերիների մասով։ Ինչպես ասի հաշմանդամների մասով նույնպես որոշակի գործընթաց է, որտեղ կստանան այդ ղարկավիճակը։ Նախ պիտի բujվեն որոշակի բուժում պիտի անցնեն, կայունանա առողջական վիճակը, ապա հժմա փորձակություններ անցնեն, հժմանդամության կարգ ձերբերեն։ Դա էլ որոշակի ժամանակ։ Այսինքն սա լինելու է առողջկայեմ հիմնադրամի աշխատանքների առույցի բաժինը մեծ ծավալի աշխատանք եւ ցավոք սրտի ոչ թե հարյուրներով այլ հազարով։ Շնորհակալություն, բարոն Ավետիկյան։ Եսն շնորհակալ։ Սիվիլետտաւարում Երուսեացի վարժան Ավետիկյանի հետ։ Խաղություն մեզ բոլորիս։